Քննարկում ենք հարց համար 32-ը 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 2021-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Հենց սրա մասին է խոսքը, ամեն անգամ երբ որ մենք 21-21-ն որոշման մեջ փոփոխություն ենք կատարում, այդ նշանակում է, որ մենք հիմա իրականացնում ենք մի բան, որ պլանավոր է, հնդած է պարզվել, որ դա շատ կարևոր մի բան է։ Եվ հետևաբար, եթե շատ կարևոր բաները չենք պլանավորել, նշանակում է, ինչ որ ոչ այնքան կարևոր բաներ պլանավորել ենք եւ հիմա կամ էլ ճիշտ չենք հաշվել բյուջետային ֆինանսական ծախսը։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն։ Մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով նախատեսվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության 2022 թվականի բյուջեով նախատեսված ելքային ծրագրերի շրջանակներում կատարել վերաբաշխում 62 միլիոն դրամ գումարի չափով, ինչպես նաև մոտ 140 միլիոն դրամը ուղղել կառավարության պահոստային ֆոնդ։ Նախագծով վերաբաշխվում է իրականացվում Կապան խոշորացված համայնքի գյուղական բնակավայրերից ընտրված 10 բնակավայրերի կրթահամալիրների շենքային պայմանների բարելավման նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման գործընթացի ապահովման համար։ Սյունիքի մարզի Կապան խոշորացված համայնքի գյուղական բնակավայրերից ընտրված 13 բնակավայրի կրթահամալիրների շենքային պայմանների բարելավման նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման և փորձականության ծառայությունների ձեռբերման նպատակով կառավարությունը քաղաքաշինության կոմիտեին հատկացրել է համապատասխան գումար։ Սկզբնական փուլում վերլուծությունների արդյունքում նախատեսվել է 13 կրթահամալիրներից 5-ի համար կառուցել նոր շենք, որոնցից 3-ի համար Եղվար, Դավիթ բեկ, Վերին Խոտանան համայնքների համար մոդուլային դպրոցներ, իսկ մյուս 8-ի համար պետք է վերակառուցվեին դպրոցների առկա շենքերը։ Կրթական բարեփոխումների շրջանակում կրթական գործընթացների կազմակերպման մասով այլևս ձևավորվել է նոր մոտեցում և նախկինում գործող բազմահամակազմ դասարանների նախատեսման սկզբունքը 2 կամ 3 դասարանները 1 դասարանում համակցելու մոտեցումն այլևս ընդունելի չէ։ Նոր մոտեցմամբ, անկախ աշակերտների թվականակից, նոր կրթահամալիրները, ինչպես նաև հետագայում նախատեսվող դպրոցները, պետք է նվազագույն ունենան առնվազն 12 դասարան և մեկական դասասենյակներ զինվորական պատրաստության, կենսաբանության և քիմիայի, ֆիզիկայի և աշխարհագրության լաբորատորիաների համար, առնվազն 2 խմբասենյակ նախադպրոցական ուսումնառության համար, այլ պարտադիր սենյակներ։ Նախագծող ընկերությունների հետ համատեղ քննարկումների արդյունքում 10 կրթահամալիրների համար նախագծման առաջադրանքի շրջանակում այս պահանջներին բավարարող փոփոխությունների իրականացման համար որոշվել է առանձին նախագծերի փոխարեն կիրառել նոր տրամաբանությամբ միայն մոդուլային կրթահամալիրների համար լրամշակված նախագծի տեղակապում հետևյալ բնակավայրերի կրթահամալիրների համար. Աճանան, Օխտար, Արծվանիք, Եղանուշ, Սյունիք, Եղեկ, Ծավ, Ճակատեն, Ներքին Հանդ, Շիկահող, այս բոլոր բնակավայրերում պետք է լինեն նոր մոդուլային դպրոցներ։ Իդեպ, պարոն վարչապետ, նշեմ, որ այս մոդուլային դպրոցները լինելու են ոչ միայն զուտ դպրոցներ, այլ նրանք պետք է լինեն նաև համայնքային, նաև մշակութային կենտրոններ, որ այնտեղ այլ միջոցառումներ ևս պետք է կազմակերպվեն։ Այսպիսով, բոլոր 13 բնակավայրերում կկառուցվեն միայն մոդուլային կրթահամալիրներ։ Հիշեցնեմ նաև, որ բազմահամակազմ դասարաններից հրաժարվելու և նոր մոտեցմամբ աշխատանքները կազմակերպելու սկզբունքը դրված է նաև 2023 թվականի բյուջետային հայտում Սյունիքի մարզում
արդեն իսկ նման մոտեցմամբ դպրոցների ֆինանսավորումն իրականացնելու համար։ Նախագծով նախատեսվում է նաև գումարներ հատկացնել Արմավերի մարզի Արգինեի միջնակարգ դպրոցի և Արարատի մարզի Դեղծուտի միջնակարգ դպրոցի կառուցման ավարտական աշխատանքների համար։ Դպրոցների կառուցումը մեկնարկել է 2020 թվականին և նախատեսվում է ավարտել սույն թվականին։ Աշխատանքների փաստացի ծավալների ճշգրտման արդյունքում անհրաժեշտություն է առաջացել կատարել ծավալների ավելացում, որը չի գերազանցում պայմանագրի ԵԳՆ-ի 20%-ը։ Նախագծով գումար է հատկացվում նաև Ախուրյանի ավագ դպրոցի մարզադահլիճի կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթերի փորձաքննության գործընթացի համար։ Հարկ է նշել, որ ավարտվել են Սյունիքի մարզում կրթահամալիրների տեղորոշման և տեղազնության աշխատանքների մյուս բոլոր խոշորացված համայնքների գյուղական բնակավայրերի համար, որի արդյունքում կազմվել է 53 նոր կրթահամալիրների կառուցման կամ եղած շենքերի հիմքի վրա վերակառուցման աշխատանքների տեխնիկական նկարագրերը, կազմվել է անհրաժեշտ տրանսպորտային ուղիների ցանկը։ Կրթահամալիրների կառուցման համար քարտեզագրման նախնական աշխատանքներն իրականացվել են նաև Հանրապետության մյուս 9 մարզերի գյուղական բնակավայրերի համար, մարզերից ստացված քարտեզագրման արդյունքներն այժմ վերլուծվում են, հաշվի առնելով առկա տվյալներն ու ընդհանուր մոտեցումները, որից հետո կիրականացվեն տեղազնության աշխատանքները։ Պետք է նշեմ, որ կրթահամալիրների կառուցման աշխատանքները ներառված են 300 դպրոցների ծրագրում։ Շնորհակալություն առաջարկում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն, պարոն Դիմանյան, 53 կրթահամալիր ասեցիք, հա, ես ճիշտ լսեցի։ 53 նոր կրթահամալիրների։ Բոլոր մարզերի մասին ախոսք։ Ոչ, սա միայն Սյունիքի, մնացած համայնքների, խոշորացված։ Հիմա այսինքն Սյունիքի Կապանից բացի։ Բոլոր համայնքներում կողմնորոշվել են քարտեզի հետ կապված և արդեն իրականացման փուլում ենք, հա, գտնվում։ Այո, արդեն նախագծերի այդ տեղորոշումը պատվիրել են։ Այո, այդ ընթացքի մեջ։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, հանցարգով վարչապետ, մենք ընդհանուր կրթահամալիրները, որոնք նախատեսված են ամբողջ Հայաստանի Հանրապետությունում կառուցվելիք, մոտ 150-ից ավելին են, այսինքն բացի Սյունիքի նախատեսվածներից ևս առնվազն 91 ունենք, սակայն ոչ բոլոր կրթահամալիրները են տեղորոշված և նույնականացված, բայց ամեն դեպքում մենք հնարավորության դեպքում շարժում ենք կրթահամալիրի մոդելով, քանի որ այն մեզ հնարավորություն է տալիս ոչ միայն դպրոց կառուցել, այլ նաև դպրոցինքից մանկապարտեզ։ Բայց եթե տեղորոշված չի, ոնց են որոշել, որ 150-ը։ Տեղորոշված նկատի ունենք կոնկրետ համայնքում վայրը, հողատարածքը, հա, հա, բայց մեծ հաշվով ընդանուր մեր ցուցակի բաները նույնականացված։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, մենք այս թեման մի քանի անգամ քննարկել ենք այդ թվում կառավարության նիստում, գաղափարը հետևյալն էր, որ գիտեք, որ ցավոք վաղուց Հայաստանում կա պրոբլեմ, երբ որ գյուղական բնակավայրերում դպրոցները ըստեյության կորցնում են աշակերտներին և գնում են փակման ուղղությամբ։ Մենք նաև քաղաքական խնդիր ունենք Հանրապետության բոլոր բնակավայրերում կրթությունը դարձնել հասանելի և ունենք 300 դպրոց և 500 մանկապարտեզ մինչև 2026 թվականը կառուցելու, ստեղծելու, հիմնանորոգելու կամ վերակառուցելու խնդիր։ Հիմա այս համատեքստում գալիս էր հարցը, իսկ ինչ պետք է մենք անենք այն բնակավայրերում, որտեղ դպրոցների անհրաժեշտ ծանրաբեռնվածություն չկա։ Այդ գաղափարը քննարկելիս մենք եկանք հետևյալ եզրակացություններ, որ պետք է ստեղծենք, կառուցենք կրթահամալիրներ, որոնք նախատեսված կլինեն մի քանի բնակավայրերի երեխաների համար։ Ընդ որում այդ կրթահամալիրները իրենց մեջ ըստ անհրաժեշտության կներառեն և դպրոցական կոմպոնենտ և մանկապարտեզային կոմպոնենտ։ Կան գյուղեր, որտեղ մենք քննարկման արդյունքում կամ հաշվի առնելով իրողությունը, իրադրությունը, եկանք եզրակացության, որ
մեկ գյուղի մասշտաբով պետք է լինի կրթահամալիր, որովհետև եթե կա պոտենցիալ, որ այդ գյուղում լինի եւ դպրոց եւ մանկապարտեզ, բնական հարց է ծագում, թե ինչու դպրոցի փոքր թվով աշակերտներով դպրոցի եւ մանկապարտեզների համար ունենալ երկու առանձին մարզադահլիճ եւ այլ ենթակառուցվածքներ, ինչը գործնականում նշանակում է չունենալ. Թե ոչ մեկը, ոչ մյուսը, ամեն դեպս այս պահին փաստացի իրավիճակը այդպիսին է, եւ մենք հիմա որոշեցինք գնալ այդ ճանապարով, եւ առաջինը այս ծրագիրը իրականացնել Սյունիքի մարզում, այսինքն սկսել Սյունիքի մարզից։ Հիմա մենք Սյունիքի մարզում կողմնորոշվել ենք, որ 53 կրթահամալիրը մեր այս բարձրացած խնդիրները լուծում է, եւ այս որոշմամբ մենք առավել կոնկրետացնում ենք մեր անելիքները կապան համայնքում, խոշորացված համայնքում, պարոն նախարարը արդեն նշեց, եւ այստեղ հիմա ես հերթով նշեմ, թե մենք ինչ խնդիր ենք լուծում այս որոշմամբ։ Ուրեմն, այսինքն պարզ է ինչ խնդիր ենք լուծում, կրթահամալիրների կառուցման խնդիրը, աճանան բնակավայրում մոդուլային նոր կրթահամալիր ենք կառուցում, որը գործելու է միայն տվյալ բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այսօր կան եւ պոտենցիալը, որ կլինեն բավարար թվով աշակերտներ։ Օխտար մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում գործելու է Օխտար, Շրվենանց, Տավրոս, Նորաշենիկ, Անտարաշատ, Առաջաձոր, Ձորաստան, Ներքին Խոտանան եւ Վանեկ բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Արծվանիկ մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում գործելու է Արծվանիկ եւ Կաղնուտ բնակավայրերի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Գեղանուշ բնակավայրը, բոլորը կապան խոշորացված համայնքի բնակավայրեր են։ Մոդուլային նոր կրթահամալիր են կառուցելու, որ գործելու է միայն տվյալ բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Սյունիք բնակավայրում մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում գործելու է Սյունիք եւ Վարդավանք բնակավայրերի երեխաների համար։ Եղեք բնակավար մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում գործելու է Եղեք, Չափնի, Սևակար բնակավայրերի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Ծավ մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում Ծավ բնակավայրում միայն տվյալ բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Ճակատեն մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում միայն տվյալ բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Ներքին Հանդ մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում գործելու է միայն տվյալ բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Շիկահող մոդուլային նոր կրթահամալիրի կառուցում գործելու է Շիկահող եւ Սրաշեն բնակավայրերի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Իսկ սկզբանե մոդուլային սկզբունքով նախատեսված են եւս 3 կրթահամալիրներ կապան խոշորացված համայնքում, Եղվարդ բնակավայրում, Եղվարդ, Ագարաճ, Խդրանց, Ուժանից բնակավայրերի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար, Դավիթբեկ բնակավայրում միայն բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար, Վերին Խոտանան բնակավայրում Վերին Խոտանան Աղվանի Տանձավեր բնակավայրի դպրոցական եւ նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Հիմա ես հասկացա, որ մյուս 53 կրթահամալիրների պարագայում պրոցեսը արդեն սկսված է, այսինքն նախագծանախահաշվային աշխատանքները մեկնարկել են արդեն։ Պարոն Ղուլարյան, կարող եք պատասխանել։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, մենք ավարտել ենք կրթության նախարարության եւ մարզպետարանի հետ համատեղ ամբողջական ուսումնասիրության աշխատանքները եւ փոխանցել ենք արդեն կրթության նախարարություն եւ առաջկայում պետք է նաեւ մեկնարկենք գործընթացը նախագծային աշխատանքների մշակման։ Նախագծումը դեռևս սկսված չէ։ Այսինքն մենք հիմա այս 13 կրթահամալիրների նախագծման աշխատանքները մեկնարկելու հարցն ենք լուծում, ի՞նչ հարց ենք լուծում սրանում։ Թույլ տվեք, համեցեք։ Պարոն վարչապետ, ուրեմն մենք մեկնարկել էինք 13 կապանի 13
կրտահամալիրի նախագծման աշխատանքները, որից ինչպես նշեցիք դուք, այդ 13-ից 3-ը նոր մոդուլային դպրոցական շինություններով, որոնց աշխատանքները շարունակվում են, այս որոշմամբ մենք այն 10 կրտահամալիրների հարցը, որոնք մոդուլային չէին նախատեսված, քանի որ պահանջը այդպիսին չէր, հիմա պահանջը արդեն այնպիսին է, որ մենք պետք է բացառենք երկկոմպլեկտ կամ երրակոմպլեկտ դասարաններ ունենալը և պետք է ամբողջական մեկ ստանդարտի մեջ տեղավորենք բոլոր դպրոցները, դրա համար մենք հիմա կրթության նախարարությունից ստացել ենք նոր առաջադրանք և փոխվում է այս 10 կրթահամալիրի պահանջները, մենք նախագծահաշվային աշխատանքների տեխնիկական պայմաններն ենք փոխում, այսինքն մենք բովանդակային նոր կոմպոնենտներ առաջացել, ասում ենք, բայց նախագծերը արդեն ընթանում են նախագծման Նախագծերը ընթանում են, մենք նախագծողների հետ բանակցել ենք, որևէ պահանջ իրենք չունեն, մենք լուծում ենք նախագծային կազմակերպությունների հետ պայմանագրերը, նոր մրցույթ ենք անելու և մոդուլայիններն ենք տեղակապելու և հույս ունենք, որ 2023 թվականի առաջին երրամսյակի ավարտին մենք կունենանք 10 նոր 13 ամբողջական բոլոր դպրոցների նախագծերը, 13-ից 2-ը ու կաշխատենք նաև 3-ը կունենանք այս տարի, մյուսները կունենանք առաջի երամսյակում մյուս տարի։ Մենք նախագծային կազմակերպությունները կատարել են աշխատանքներ, որը կօգտագործենք նաև նոր նախագծերում, այսինքն երկրաբանական հետազնություն, չափագրություն, տեխնիկական հետազնություն և այլ։ Շատ լավ, այդ 3-ը որն է, որ նախագիծ է տարի կունենք։ 3-ը դուք նշեցիք, Վերին Խոտանան, Դավիթ Բեկ և Եղվարդ։ Այս տարի կունենանք նախագծերը։ Հիմա այս տարի երբ որ ունեցանք նախագծեր, շինարարության մրցույթները երբ ենք հայտարարում։ Շինարարության մրցույթները մենք սրանց արդեն այս տարի կհայտարարենք։ Շատ, այսինքն մյուս տարի բյուջետավորված է, մյուս տարվա բյուջե։ Շատ լավ, լրացնելու Փոքրիկ այսպես լուսաբանում խնդրին մի քիչ այլ բառերով, բայց կարծում եմ օգտակար է այս ձևով ներկայացնել հարցը, պարոն վարչապետ, այս որոշման նպատակը հետևյալն է. Երբ որ մենք այն 13 մոդուլային ունեինք, այդտեղ որոշ խնդիր մենք չունեինք, մնացածը մոդուլային չէին, հիմա որ որոշվել է մոդուլային, այն կազմակերպությունը… Դե որ ասեցիք մոդուլային և ոչ մոդուլայինի տարբերությունն էլ բացատրեք, հասկանալի… Մոդուլայինը դրանք տիպային նախագծեր են, որը կա, հայ նախագծի կողմից հեղինակային իրավունք կա և այլն, հիմա խնդիրը, երբ որ մենք այն 10-ն էլ որոշեցինք այդ տիպային նախագծով իրականացնել… Բայց ոչ մոդուլայինները ի՞նչ են… Հենց այդ է, այն ինչ որ ոչ մոդուլայինները պետք է այլ կազմակերպություն աներ, իրենք բնականաբար չէին կարող մոդուլայինի մեջ ոչ մոդուլայինը, որնա հին շենքը պտի դորոքեին վերակարություն։ Այսինքն մոդուլայինը զրոյից նոր շենք են կարուցում, ոչ մոդուլայինը… Զրոյից նոր շենք, բայց որոշակի հստակ բաներով, պայմաններով։ Դե պարզա։ Այն չէ, այն ոչ մոդուլայինների մեջ, պարոն վարչապետ, կային, որ պտի վերակարուցվեին։ Կարճ ասած նախկինում, մի րոպե պարոն Դուման, կարճ ասած նախկինում մենք գնում էր պրոցեսը, որ 13-ից մի մասը պետք է կառուցվեր զրոյից, մի մասը վերակառուցվեր, հիմա մենք բոլորը զրոյից կառուցում ենք, եթե կարծ ձևակերպենք ես հարցը, և բոլորը զրոյից կառուցում ենք մեր նոր ստանդարտներին համապատասխան։ Այո, և այստեղ որոշում ենք կայացնում տեղակապման խնդիրներ կա այստեղ։ Շատ լավ, տեղակապման ասելով նկատի ունենք, կոնկրետ շենքի դիրքը կոնկրետ հողամասի մեջ որոշելով, դուրը որ կողմնա արևելքից արևմուտ պատուհանը… Բայց կոնկրետ տիպային նախագծով պայմանավորված։ Շատ լավ, հիմա մենք մի ուրիշ պայմանավորվածություն էլ ունեինք, որի մասին դուք զեկույցի մեջ ինչ-որ ձևով անդրադարձակ։ Մենք որոշել էինք, որ նաև երբ որ այս կրթահամալիրները կառուցվեն, շահագործման հանձնվեն, նույն պահին դեպի այդ կրթահամալիր տանող բոլոր ճանապարհները պետք է լինեն հիմնանոր, այսինքն որը կարող է հիմնանորոգման անհրաժեշտություն չլինի, բայց
ճանապարհները մեծ հաշվով պետք է լինեն հիմնանորոգված։ Հիմա զուգահեռ այս աշխատանքը արվում է, թե չի արվում։ Եթե թույլ տաք, այո, սինխրոնացված տարածքային կառավարման նախարարության հետ, պարոն վարչապետ, այդ ամենը զուգահեռաբար արվում է, որպեսզի ապահովվի։ Այսինքն հիմնական ճանապարհի խնդիրը, ինչպես ասացի, արդեն պարզ է, նաև նրան հասնելու միանալու ճանապարհը տարածքային կառավարման նախարարության հետ սինխրոնացված շարժում ենք առաջ։ Շատ լավ, մենք նաև պայմանավորվել ենք, որ երբ որ այս դպրոցները կբացվեն, կրթահամալիրները, ճանապարհները կառուցված կլինեն, զուգահեռ պետք է ձեռք բերվեն գործարանային արտադրության նոր տրանսպորտային միջոցներ այն դեպքերում, երբ որ միջհամայնքային է կրթահամալի երեխաներին տեղափոխելու համար։ Այս տրանսպորտային միջոցների ձեռքբերում մեր ժամանակացույցի մեջ ունենք, թե չունենք, աշխատանք արվում այդ ուղղությամբ, ով գիտես հարցի պատասխանը։ Պարոն վարչապետ, ինքը իրականում բավական մեծ փաթեթ է և ամեն ինչ նախատեսված է ըստ փուլերի, այսինքն գիտենք քանի տրանսպորտային մեքենա պետք է ձեռք բերել, դրանց երթուղիներն ինչպիսին են, քանի երեխա, որ բնակավայրից որտեղ են տեղափոխում, այսինքն դուք գիշեք, մենք նախորդ տարի այս ինչ քննարկում ենք, սա այսպես մեծ փաթեթը ընդունել ենք եւ այդ ծրագրով յուրաքանչյուր նախարարություն աշխատում են։ Ընթացքի մեջ մեծ փաթեթը ընդունել ենք, բայց փաստորեն փաթեթի մեջ փոփոխություն անելու անհրաժեշտություն առաջացել։ Հիմա ես կոնկրետ հարց եմ տալիս, դա դրանով զբաղվող կա մեկը, թե հետո կարող է պարզվի, որ այդ աշխատանքը արվել է, ես էլ սա էլի եմ հարցեր տալու։ Հիմա դա արվում է այդ աշխատանքը, թե չի արվում։ Իմիջայլոց, ասում եք 53 կրթահամալիր, 53 կրթահամալիր, Սյունիքի մարզի 53 կրթահամալիրի 13-ից բացի որևէ այլ մեկի նախագծանախահաշվային աշխատանքները պատվիրված են, թե չէ։ Պարոն վարչապետ, այդ 53-ը 13-ից բացի է, ընդհանուր 66 է։ Հա, առավել ևս 66, հիմա այն 53-ի նախագծանախահաշվային աշխատանքները պատվիրված են, թե չէ, ինչու ոչ։ Պարոն վարչապետ, նոր ենք ավարտել ուսումնասիրությունները, փոխանցվել է կրթության նախարարություն և պետք է սկսենք արդեն նախագծման փուլը համապատասխան, ուրեմն առաջադրանքները մշակվի և սկսվի նախագծումը։ Հիմա ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, որպեսզի մենք նաև մի քանի նշանակություն ունի այս ծրագիրը, այդ թվում նաև ես երեկ ազգային ժողովում խոսեցի, այդ թվում մյուս տարի 7% տնտեսական աճ ապահովելու մեր մարտահրավերի մասին։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ, որ այդ ծրագրերը, որոնք մենք արդեն ընդունել ենք որոշում, դրանք պետք է արագ առաջ ընթանան։ Ես էլի վերադառնալով ուզում եմ շարունակել խոսակցությունը, որ մենք որոշել ենք նաև, որ այս նոր տրանսպորտային միջոցները ենթադրվում են միկրոավտոբուսները, պետք է ունենան որակավորված վարորդներ։ Այդ որակավորված վարորդները պետք է սկսած արտահակոստից պետք է իրանք նոր ստանդարտի աշխատողներ լինեն։ Հիմա այս ուղղությամբ ես նկատի ունեմ, այսօրվանից պետք է այդ հագուստի դիզայնի մրցույթ հայտարարել, այսօրվանից պետք է հասկանալ, թե մենք ոնց ենք այդ մարդկանց աշխատանքի ընդունելու, երբ ոնց ենք հրավիրելու աշխատանքի եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այս ամենը պետք է պլանավորվի, այսինքն փաթեթը մեծ փաթեթը ընդունվել է, հիմա ես ձեր ասածից հասկանում եմ, որ փաթեթը ընդունվել է եւ ստեղծվելա զուգահեռ ճանապարհային քարտեզ, թե որ աշխատանքը որ փուլում պետք է սկսի եւ երբ պետք է ավարտվի եւ մեթոդաբանությունը, ասում եմ, սկսած այդ վարորդի հագուստի դիզայնից, մնաց պատվիրումից եւ մնացած բոլոր կոմպոնենտներով։ Հիմա մենք այդ փաթեթի մեջ այդ ամենը ունենք, թե դեռ չունենք։ Ով գիտի պատասխանը։ Կարծում եմ ունենք, ես ուղղակի հիմա մանրամասը ժամկետներով չեմ նշի, բայց աշխատանքային խումբ է աշխատում, երևի ուղղակի մեքենաները ձեռքբերում բան դեռ այդքան գրաֆիկով մոտիկ չի։ Չէ, ես չեմ ուզում, որ հետո մենք գանք, ասենք, վայ, եկեք մեկ անձից գնումով անենք, որովհետև 5 տարի առաջ որ պլանավորել ենք, ժամանակ չեղավ, որ մրցույթ հայտարարենք, որովհետև գնումների մասին օրենսդրությունը լավը չի։
Petca plana vorel hastak ima, ես այսօրվա ինձ եմ ասում, տեսեք, հանկարծ հետո չկա կասեք, վայ ժամանակ չկա 3 օր մնացել, պետքա 1 անձից գնում անենք։ Դա ծրագիրա, դա ես ուզում եմ հիշեցնեմ, որ 300 դպրոց 500 մանկապարտեզի ծրագիրը, մենք ճիշտ է դե յուրե դրա անունը չենք դրել այդպես, դա բայց դա պետական ծրագիրա։ Եվ խնդրում եմ հաջորդ մեր աշխատանքային քննարկման ժամանակ ես բոլոր հարցերի պատասխանները բերեք պարոն Այլ հարցեր չկան, հա, ներողություն, այս ուրիշ դպրոցների մասին էլ էր խոսք գնում այստեղ, եւ ուզում եմ դրանց էլ անդրադառնալ, Դեղցուտի միջնակարգ դպրոցի կառուցման արդեն ավարտական աշխատանք, մենք այս Դեղցուտի դպրոցում շինհրապարակում եղել ենք, չէ՞, ճիշտ եմ, չէ՞, հիշում պարոն Ուլարյան։ Այո, պարոն վարչապետ, եւ Արգինայում եւ Դեղցուտում եղել ենք ձեր գլխավորությամբ, այնտեղ որոշակի աշխատանքներ բարելավման եւ ճշգրտման իրականացվել են, եւ բարեկարգում եւ արտաքին կոմունիկացիաների որոշակի ճշգրտումներ, եւ Արգինայում 19 միլիոնի չափ գումարի ավելացման հանրահայտություն է առաջացել, Դեղցուտում 31 միլիոնի չափ, սրանք սահմանականակների, չափականակների սահմաններում են, եւ խնդրում ենք նույնպես այդ հատկացում արվի, այս տարի դպրոցները պետք է հանձնենք շահագործման։ Եվ նաև այո, դուք արդեն Արգինայի դպրոցը հիշատակեցիք, նախորդ նիստում առիթ եղավ, ես դրա մասին խոսեցի։ Եվ հաջորդը Ախորյանի ավագ դպրոցի մարզադահլիճի կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթերի փորձակնության գործընթացի ապահովման համար։ Այսինքն այստեղ միայն մարզադահլիճն ենք կառուցում։ Հիմա եթե մենք որևէ դպրոցում մարզադահլիճ ենք կառուցում, դա մեր 300 դպրոցի ծրագրի մեջ մտնում է, թե չի մտնում։ Այո, պարոն վարչապետ, համարում են հիմնանորոգման աշխատանքներ, եթե իհարկե դպրոցի հիմնական մասնաշենքը հատուկ առանձին վերակառուցման կարիք չի ունենում։ Նաև նշվում, որ մենք կառուցման ծրագրեր ունենք, որոնք որ միանում են արդեն դպրոցի գործող մասնաշենքին, իհարկե նախատեսել ենք դպրոցի գործող մասնաշենքը նույնպես վերանորոգել, որպեսզի համահունչ լինի նոր կառուցվելիք մասնաշենքը հին մասնաշենքի հետ։ Չէ, հիմա ասենք օրինակ Ախուրյանի ավագ դպրոցի մարզադահլիճ են կառուցում, Եթե մարզադահլիճը կառուցում ենք, դա նշանակում նախ մարզադահլիճը բոլոր դեպքերում կառուցում ենք, ապահովում ենք գույքով, բայց դա նշանակում է, որ նաև դպրոցի գործող մասնաշենքը մնացած հատվածը պետք է պատշաճ, այսինքն պատշաճ վիճակում լինի, պատշաճ ասելով նկատի ունենք։ Միջավայրը համապատասխան։ Այո։ Շատ լավ, որ բան չլինի, էլի, կներեք Շուշաբանդի տրամաբանությամբ չարաշնորթվենք, որ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։